Հայաստանը ես եմ կայացրել, ինձ մի մեծ պատիժ ու աչկերի դեմը, բայց եթե անգամ ինքս ինձ հարցնեմ, որ մեղքիս համար, աշուշտ կլարեմ, ուսերս թապտալով կպատասխանեմ, ես ինչ իմանամ, ասնողը դու ես լինելու, թե գնտակը հարես հարսանեկան քո հարավիրատոմսում։ Ես կգամ անխոսքու հարսանիքին, դու անհոգ եղիր, երբեք ցույց չեմ տա, թե ով եմ եղել, թե ով ես եղել դու։ Ես չեմ հարգի շատ, որ կարողանամ աչկովս տեսնեմ, ոնց են տանում քեզ, իսկ երբ կհանեն ձեր տանից արդեն հարսի շորերով, ես մեղմիկ ձայնով սիրուս պես հզոր սիրով լի սրտով կորնեմ ձեր կյանքը, կանաչ ճանապարհը, բայց ես էլ կգամ քո կողմից խնամի, երբ ես ածուտ հարցնի ես ով եմ, ուզում ու գութախից մեջ հետ կպահես, կարող ես արդեն այդպես էլ ասել, չէ գիտեմ ով է, ես ինչ իմանամ, իսկ երբ ներս կմտնեն սպիտակ վարդերով զարդարված հարսանյան սրահն, բոլորը կգոչեն շնորհավոր նորապսակների, ես էլ կգոչեմ, կենաց կխմեմ, ես էլ կխմեմ, համբյուր կգոչեն, դու բոլորից զիլի մի ձայնը կլսես, ես էլ կգոչեմ, իսկ կհնչի հարսի պես այդ բարն ավանդական, ձեր երկուսի հետ ես էլ կպարեմ, գետ մի անգամ երազանքցի, լոք մի անգամ հարսի շորերով ես քո հետ բարեմ, թեկուզ և արդեն ես ով եմ, իսկ երբ ուզմունքից չդիմանամ, լացեմ ու խնդամ, ու երբ ես ածուտ հարցնի նորից, թե ինչու եմ ես այդքան շատ հարբել, կասես հարված շախեմ, թե խելագար, իսկ երբ նվիրեմ նվերներն արդեն, ամենավերջում ես կմոտենամ քեզ ու կնվիրեմ քեզ համար վաղուց առած ու պահած մեր նշան դրեքի մատանին մորացված, ու մի երկու խոսք ասեմ քեզ համար, քեզ համար էր սա, թող քեզ է լինի, ամենավերջում ձեր հարսանեկի, որ առանձնանակ վայելելու ձեր գիշերն իմ երազած, չմորանաս ինձ, մի պակ մոտենաս ձեր պատոհանին, կտեսնես հեռվում ճրակ է վառվում, դա իմ սիրտն է, որ լուսնի պես հզոր քո սիրած տղան, ինչպես է դարձել մի թույլ մոմի լույս, որ հանկարծ մոտենա քո պես ածուն քեզ, զարմացած կասի տես, ինչ գեղեցիկ նուր մոմի լույս է, կասես դա լուսին էր հզոր այսօր մոմ դարձած, այրվում է մարմանդ ու հանգչում դանդաղ, իսկ երբ կգրկի մարմինդ իմ շոյած, ու շուտ կքաշես վարագույրը, որ ես չտեսնեմ ինչպես է վայլում երազանքս իմ չեղած մի օտար, հարավության կմնաս իր գրկում, հանկարծ կտեսնես քո առաստաղին իմ այրված սրտի չայրված ոսկե տարրով գրված, արևի շողից հավերժ փայլատակող խոսքերս հիշատակ, երջանիկ եղիր դավաճան իմ սեր, եթե կյանքում ամուսնանամ, աղջիկ ունենամ, անունը կդնեմ քո անունը, քո անունը։